Առաջին փուլում քննարկել եւ հաստատել ենք աշխատակարգը, որով նկարագրեցինք ըստ էության մեր շփումների արդյունքների ամփոփման եւ կազմակերպման ձևը։ Այն հաստատվել է Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունների կողմից։ Այս մասին ազգային ժողով կառավարություն հարցոպատասխանի ժամանակ հայտարարեց փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Պատասխանելով քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանի այն հարցին, թե սահմանի զատման եւ գծման աշխատանքները որ փուլում են եւ ինչ ճանապարհային քարտեզ գոյություն ունի այդ գործընթացի համար։ Այս փուլում մենք քննարկում ենք համատեղ գործնական կանոնակարգը, որը շատ ավելի շատ մեթոդական նկարագրություն է պարունակելու։ Եվ երբ որ մենք այդ աշխատանքները ավարտին հասցնենք, մենք երկու երկիրն էլ տվյալ փաստաթղթի նախագիծը կդնի ներպետական շրջանառության մեջ, կախված բովանդակությունից, թե ինչ կնկարագրվի, ինչ կոնսենսուսի կգանք, ըստ այդմ այդ փաստաթուղթը կշրջանառվի ամենայն հավանականությամբ որպես օրենքի նախագիծ։ Փոխվարչապետի կարծիքով, եթե երկու կողմերը սկզբունքային դիրքորոշումների շրջանակում մնան եւ իրենց նախագծման աշխատանքները բխի Ալմաաթայի հռչակագրից, ապա կարող են երկուսից երեք ամսվա ընթացքում ունենալ կանոնակարգի նախագիծ, որը կպարունակի աշխատանքի մեթոդաբանությունը։ Մեթոդաբանությունը հաստատելուց հետո ինչ խոսք, շատ ժամանակ կպահանջի բուն գործընթացը, թե դելիմիտացիա է, թե դեմարկացիա է, բայց այնուամենայնիվ բոլորիս հասկանալի կլինի, թե ինչով ենք զբաղված։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ արձագանքելով քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Դավիթ Արոշանյանի դիտարկմանը, թե հանրության շրջանում արտագնա աշխատանքի մեկնողների մասին օրենքի մասով քննարկումներ կան, թե իբրև կառավարությունը նրանց հարկելու մասին օրենք է բերել օրակարգ, նշեց, որ ոչ մի նոր օրենք չի ընդունվել, այդ օրենքը գործում է շատ վաղուց։ Տեղի ունեցել այլ բան, որ միջև հիմա ապա երկրները իրար հետ տեղեկությունների փոխանակման համակարգ գործող չեն ունեցել, որպեսզի իրար տեղեկություններ տան բողադարձաբար իրար միմյանց քաղաքացիների աշխատելու տվյալների վերաբերյալ։ Եվ այդ համակարգը բոլորովին վերջերս գործարկվել է, որովհետև ինչու է գործարկվել, որովհետև երբ որ մենք խոսում ենք օրենքի գերակայության, օրենքի պետության, օրենք աշխատելու մասին, այդ օրենքը չի գործել, որովհետև մեխանիզմներ չեն եղել։ Եվ հետևաբար ոչ մի նոր օրենք չի ընդունվել։ Երկրորդը, ոչ մի քաղաքացու նկատմամբ, այսպես ասած, վարչական հարկադրանքի միջոց չի ձեռնարկվել։ Գործողությունը, որը կատարվել է, քաղաքացիներին իրազեկվել է գոյություն ունեցող օրենսդրության մասին։ Վարչապետն ընդգծեց, որ 2017 թվականի համեմատ Հայաստանի պետական բյուջեի եկամուտները 92%-ով ավելացել է։ Խոսքը 1 տրիլիոնից ավելի գումարի մասին է։ Փաշինյանի խոսքով պետք է հարկերի նկատմամբ քաղաքացիների վերաբերմունքը փոխել։ Եթե քաղաքացիները մտածում են, որ հարկն այն է, որ իրենց ձեռքից խլում է կառավարությունը, սխալ ընկալում է։ Մենք սահանում ենք, որպեսզի մենք մեր պետության ապագայի վերաբերյալ պետք է ձեռք բերենք կոնսենսուս։ Եվ եթե մենք գնանք այդ շատ սովորական տրամաբանությամբ, որ մենք այստեղ շրջանցենք, այնտեղ շրջանցենք, հարցերի հետ չառերեսվենք, մարդկանց հետ չխոսենք, մենք շատ բարդ ավելի մեծ խնդիրների առաջ կգանգնենք։ Իշխող ուժի պատգամավոր Վահագն Ալեքսանյանն էլ վարչապետին հարցրեց, թե ինչ արհավիրքի մասին է օրեր առաջ խոսել Հայաստանի երկրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, պատասխանելով լրագրողի այն հարցին, թե ինչու էր 2018 թվականին կրկին առաջադրվել վարչապետի պաշտոնում։ Սարգսյանը նշել էր, որ ինքն առաջադրվել էր, որպեսզի կանխի մեր երկրին սպառնացող վերահաս արհավիրքը։ Իրականության բացահայտման ճանապարհին այդ հայտարարությունը համարում եմ օգտակար։ Կոնտեքստից եւ հարցուպատասխանից զգացվում է, որ խոսքը Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ առաջացող բարդությունների մասին է, եւ շատ կարեւոր է, որ հիմա հետահայաց Սերժ Սարգսյանը այդ մասին հայտարարում է, որովհետեւ այն ժամանակ, երբ որ ինքը կայացրել է որոշում վերստին առաջադրվել վարչապետի թեկնածու, ինքը ասում է, որ այդ պահին ինքը իմացել է վերահաս արհավիրքի մասին։ Եվ հետևաբար սա մի հայտարարություն է, որը ոչ միայն վերահաստատում է
2018 թվականի դրությամբ Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի վերաբերյալ մեր գնահատականները, այլև նոր նյուանս է ավելացնում եւ վերահաստատում ավելի ուժեղացնում է այդ գնահատականը։ Փաշինյանը շեշտեց, եթե վարչապետի թեկնած ու առաջադրվելու պահին Սերժ Սարգսյանը գիտեր մոտեցող արհավիրքի մասին, առնվազն դա զրոյացնում է այս ընթացքում նրանց այն հայտարարությունները, թե իբր իրենք դիվանագիտական հաղթանակների իրավիճակում են եղել 2017-ից 2018 թվականներին, որովհետև դիվանագիտական հաղթանակների վիճակում գտնվելը չի նշանակում երկիրը հասցրած լինել վերահաս արհավիրքի։ Այդ արհավիրքը, որ 2018 թվականի հունվարի դրությամբ արդեն վերահասել, այդում գործողությունների և ուր վարած բանակցությունների արդյունքում էր, եկել այդ արհավիրքը կանգնել Հայաստանի դրան դեմը։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, ստեղ շատ կարևոր ուրիշ նյուանս կա, որ այդ դեպքում ինչու այդ արհավիրքի մասին չի հաղորդակցվել, վերահաս արհավիրքի մասին չի հաղորդակցվել Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, չի տեղեկացել։ Եթե այդ արհավիրքը վերահասեր, չէին կարողանում գրավորից տեղեկացնել, ոչ թե անընդհատ փորձեն կառավարությանը մոլորության մեջ գցել, ասաց գործադիրի ղեկավարը, նշելով, որ փորձեր կատարել է նախկին իշխանության ներկայացուցիչների հետ հասկանալ, թե ինչ է տեղի ունենում։ Երբ որ որպես վարչապետ շփվել եմ, հասկացել եմ, որ երբ որ ազգային ժողովի պատգամավոր էի ընդդիմադիր, հարցեր է տալիս, նույն ձևի են այդ մարդիկ պատասխանում, փորձելով սենց ինչ որ վիրտուալ իրականություն ստեղծել։ Բա ինչի կներեք, էլի կարողա սիրուն չեմ ասում, բայց պիտի ասեմ, այդ ոնց է Սերժ Սարգսյանը պաշտոնականությունից հետո կարար եւ իրա թիմը իրա կենցաղային հարցերով անընդհատ կառավարությանը նամակ-նամակի հետևից գրեր, չէր կարա գրել կառավարություն, վերահաս արհավիրքի առաջ եք, ուրեմն ես էլ առաջարկում եմ անել սա։ Վարչապետն ընդգծեց. 2017 թվականի նոյեմբեր-դեկտեմբերին, 2018 թվականի հունվար-փետրվարին, մարտին, ապրիլին Հայաստանը եւ Լեռնային Ղարաբաղը եղել են վերահաս արհավիրքին հանդիման վիճակում։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։